Ժուժու, ես էլ ասում եմ ով ապակաս։ Չհասկացա, Ստյոպիկիս բերել եք ստեղ, որ սպանեք, հա? Իսկ գիշերվա 1000-ին, այս ինչ խմբակային սիրախաղերի մեջ եք, հա? Ստյոպիկ, ասա, որ նոր դեր ես փորձում, ասա։ Հա։ Գրող կեզ աղջի, ինչ է հա։ Էդ ինչ դերա, որ գիշերվա կեսին ամուսնուս իմ տան մեջ գրկած կանգնած եք, հա? Լավ էլ գրկված եք եղել, հա։ Ժողովուրդ ջան, կարելի է մի բան ես ասեմ։ Չէ։ Ասեմ։ Ուրեմն Մերի ջան, այս ամեն ինչը խաղ է։ Այս ես եմ օրինը։ Այսօր մտքովս անցավ, ասի կլիենտներիցս մեկի հեռախոսից քեզ SMS-ներ ուղարկեմ։ Ասի տենց խանդի մանդի տեսարաններ սարքեմ, որ հետո կամ պատմեմ իրականությունը, հետո բարձրանանք վերև, կրկոտ հաշտվենք։ Հաճախորդի երես չտենամ, թե սուտ եմ ասում։ Uber-ից account-ը փակեն, թե սուտ եմ ասում։ Այսերը տանեն, քրքրեն, թե սուտ եմ ասում, կյանքս։ Վայ չէ։ Ես քո տեղը լինեմ չեմ հավատա։ Բախի ես գիշերվա 1000-ին զանգել ամուսնուս, այս ընտանիք ես քանդում։ Լսի, տիկին Ժուժոնն вообще։ Տիկինը կնի կտա։ Excuse me։ Հələ մի հատ քեզ հավաքի։ Լավ, մի հատ թողեք ասեմ, էլի ժողովուրդ։ Դուք չեք իմանում, հա? Չգիտեք։ Բայց ճոպի նոր դեր են առաջարկել Հոլիվուդում։ Այս մարդը փորձելու կարիք ուներ։ Ինձ էլ որպես ռեկվիզիտ օգտագործում է, որ փորձի դերը։ Ռեզիդենտ։ Ռեզիվե։ Ես չեմ հասկանում։ Այդ ինչ դեր է, որ երկու տղամարդ պիտի իրար փաթաթված կանգնած լինեն, հա? Մերի ջան, նայ, Համլետի ճակատամարտից առաջ իրանք էլ Կրուտիտյուսը գալիս է Համլետին մխիթարելու։ Բայց ախր ինչի կիսամերկ։ Այ մարդ, դե հիմա միջնադարում մարդիկ ինչ ունեն, էդ էին հագնում, տենց էլ գնում էին ճակատամարտ։ Այսքան բան։ Վերջ Ստյոպ ջան, ես ազատ եմ։ Հա, դե քո դերի մասով բան չկա, ես մի էպիզոդ ունեմ Ժուժուի հետ։ Հա, դե օքեյ, դու ոնց որ ասում դուք գնաք, մենք բարձրանանք վերև, դի հաշտվենք էլի։ Կրկոտ։ Հա, դուզեց, ես սիրում եմ այդ հաշտության տեսարանները։ Առանց ձեզ, Ստյոպ ջան։ Հա, լավ, օքեյ, ուրեմն մենք գնանք, ոնց որ կասեր դասականը, մենք գնում ենք, դուք մնում եք ձեր ցավը տանեն։ Տարոսում ես։ Դռնով։ Հա, մենք գնում ենք, դուք մնում եք ձեր ցավը տանեն։ Ողողոս։ Կներես, որ կես չավոտոց։ Ոչինչ, դու բարձրացի վերև, ես էսա գալիս։ Գնա գալիս եմ։ Հա, հաշտվենք։ Գնա։ Ստոցի ինչ։ Վաու, այս ինչ սպասարկում է, լսի, թեյա բերել, այս ինչ հա, արդհաուսի փախլավա, շատ գոհ եմ է ձեր սպասարկումից, շատ։ Էդ ինչ ես գրում, հոպոյի մասին, հա, ասկ հոպոյի մասին։ Ճիշտն ասած, տատիկիս դեպքից հետո նենց անտրամադիր եմ, բայց դե չեմ կարա չգրեմ, ինձ սենսացիա է պետք, ու մի տեսակ զգում եմ, որ այդ սենսացիան դու ունես։ Ոստիկանի համար կա միայն մեկ սենսացիա, երբ որ աշխատավարձը ուշանում է։ Ուղղակի տատուկն ինձ մենակ պահել մեծացրել, ես չգիտեմ առանց իրա ինչ պետք անեմ։ Դու հասկանում ես, ես մենակ կմնամ։ Վա։ Այս դեղերը սուր են։ Ռադիկուլիտս, յա, վախ, այս, ճնշում ես, մի բարի մարդ լիներ, դեղերս գտնե, Պետրոսյանս, մերնում է, Մաման էլ է սենսացիա մանգալի, հա։
ու կինը հասկացավ, որ իզուր է զսպել իր բոլոր ցանկությունները։ Նրա մարմինը, որ այդքան երկար ժամանակ գերի էր մնացել արգելքների մեջ, հիմա վերջապես ազատություն էր գտել, պարելով կրքի ամենաթաքուն ռիթմերով։ Այդ գիշեր նա ոչ միայն սովորեց սեր տալ, այլև ընդունել ամբողջությամբ հանձնվելով զգացմունքների ալիքին։ Ես գժվում եմ քեզ համար, ու քո վիպակի համար, իմ ծաղիկները ոնց էին։ Քո նման բոլոր կանայք էլ մի թեթև փշոտ են։ Չէ, պարզապես փշերի վրա են։ Նկար ուղարկես։ Ես ինչ եմ։ Ես քո նկարներից էի ուզում։ Աննախադեպ, երկար սպասված, մեծ ու շքեղ մենահամերգ, միակ ու անկրկնելի Թաթա Սիմոնյան։ Լավագույն հիթերը, սիրված հին ու նոր երգերը, Կարեն Սևակ բենդի ուղեկցությամբ դեկտեմբերի 20-ին, երեկոյան 6:30, Ակվա Կալիենտեի շքեղ The Show համերգասրահում։ Բաց չթողնեք այս առիթը։ Լավագույն տեղերը ամրագրեք հիմա armticket.com կայքում կամ պարզապես զանգահարելով 323 580 0808։ Երկար սպասված մեծ մենահամերգ Թաթա Սիմոնյան։ LA Beauty Skin Center ամենամեծ բժշկական կենտրոնը Լոս Անջելեսում։ Ավելի քան 13 տարի մենք սպասարկել ենք 150,000 այցելուների եւ իրականացրել մոտ 6 միլիոն էսթետիկ ծառայություններ։ Գերժամանակակից տեխնիկայով եւ սարքավորումներով հագեցած մեր կենտրոնները գտնվում են Գլենդելում, Նորթ Հոլիվուդում եւ Փասադենայում։ Մեր թիմը բաղկացած է 120 բարձրակարգ մասնագետներից, ներառյալ բժշկի օգնականներ, բուժքույրեր, լիցենզավորված էսթետիկ բժիշկներ, որոնց գլխավորում է բարձրակարգ մասնագետների մի ողջ խումբ Արման Կարապետյանի գլխավորությամբ։ LA Beauty Skin Center-ն ապահովում է առաջատար էսթետիկ բուժումներ ամենաբարձր որակի չափանիշներին համապատասխան։ Բազմազան կոսմետիկ ներարկումներից բացի մենք առաջարկում ենք ծառայություններ, ինչպիսիք են լազերային մազահեռացումը, Morpheus 8, PicoSure Pro, CO2, IPL, microneedling, Cooltone, դաջվածքների հեռացում, դեմքի լիակատար խնամք, քիմիական պիլինգներ եւ այլ ծառայություններ։ Մենք օգտագործում ենք վերջին տեխնոլոգիաներ ու բարձրորակ դեղորայք մեր այցելուներին գեղեցիկ, առողջ եւ երջանիկ դարձնելու համար։ LA Beauty Skin Center։ Բնությունը ձեզ գեղեցիկ է ստեղծել։ Մենք ձեզ կդարձնենք ինքնավստահ։ Ինչ, որտեղ, երբ Palm Springs-ի մոտակայքում, Գարիկի մոտ, տարվա ցանկացած եղանակի, արքայական հանգիստ, բնության գրկում նախատեսված անգամ ամենաբծախնդիր հյուրերի համար։ Եթե հանգիստ, ապա միայն ու միայն Գարիկի մոտ։ US Car
US Car-ում մենք առաջարկում ենք նոր եւ օգտագործված մեքենաների լայն ընտրան, ձեր ոճին, գրպանին եւ կարիքներին համապատասխան։ Ֆինանսավորման ճկուն տարբերակների, փորձագիտական խորհրդատվության եւ երազանց գործարքների շնորհիվ յուրաքանչյուրի համար մեքենա գտնելն ու ձեռք բերելը երբեք այսքան հեշտ չի եղել։ US Car, դուք ոտքով եկեք, մենք ձեզ ձեր մեքենայով կճանապարհենք։ Wonderland Flowers, որտեղ ծաղիկները միշտ պատրաստ են արտահայտելու ձեր սերը, շնորհակալությունը եւ ուրախությունը։ 7 օր, 24 ժամ։ Մենք առաջարկում ենք թարմ եւ որակյալ ծաղիկներ մատչելի գներով ցանկացած առիթի համար։ Wonderland Flowers, բարերի փոխարեն։ ST Market, որտեղ կարող եք գտնել տան համար յուրաքանչյուր ուտելիք եւ տնտեսական ապրանքներ։ Կատնամթերքի, մրգերի, բանջարեղենի, կանաչեղենի մեծ եւ թարմ տեսական։ Տեղում պատրաստված համեղ աղցաններ եւ խորտիկներ։ Ձկնեղենի եւ մսեղենի լայն ընտրան։ Նաեւ ալկոհոլի լայն տեսականի տարբեր ճաշակի եւ արժեքի։ ST Market, թարմություն եւ որակ յուրաքանչյուր գնումում։ Art Modern Design, ոչ, որակ եւ անհատականություն մեկ տարածքում։ Art Modern Design-ը ստեղծում է լիարժեք անհատականացված միջավայրեր, որոնք զուգակցում են ֆունկցիոնալությունը եւ նրբաճաշակ դիզայնը։ Custom Kitchen, խոհանոցներ, որտեղ պատրաստելը դառնում է հաճույք։ Designer Bars, ստեղծված յուրահատուկ պահերի ու շփման համար։ Luxury Closets, կարգապահություն, որ գեղեցիկ է նայվում։ Գրասենյակային լուծումներ, միջանցքներ, հեռուստացույցի պատեր եւ այլն։ Մեր մոտեցումը պարզ է։ Դուք երազում եք, մենք իրականացում։ Ձևավորում, որը շարժում է զգացմունքներ։ Art Modern Design։ Art House Bakery, սև լավաշ, սև հաց եւ շատ ավելի։ Բացահայտեք բացառիկ համերի աշխարհը։ Art House Bakery-ում մենք առաջարկում ենք ոչ միայն մշակված մոխիրով պատրաստված սև լավաշ եւ հաց, այլ նաեւ հարուստ ու նրբաճաշակ ընտրանի ամեն ճաշակի համար։ Թարմ թխվածքներ, կրուասաններ, ուլկիներ, քաղցրավենիքներ, թեթև եւ նուրբ բաղադրությամբ։ Բոլոր մեր արտադրանքները պատրաստվում են սիրով, նվիրվածությամբ եւ բնական բաղադրիչներով։ Art House Bakery։ Ասատրանս, մենք ստեղծում ենք անմոռանալի պահեր, համադրելով ավանդական հայկական խոհանոց ջերմ հյուրընկալությունը, տոնական միջոցառումներ, առօրյա հաճելի եւ համեղ հանգիստ, բացօթյա եւ փակ սրահներ։ Սիրով վերաբերում ենք բոլորիդ Ասատրանս, 3 սրահների դռները միշտ բաց են ձեր առջև։ Համեցեք։ Էսել երևի սպամքով։ Էսա կտեսնեմ։ Hello։ Ոնց, միջև 60% saving, 25 տարի warranty, 0 down payment, ամեն ինչ էլ handle եք անում իմ տեղը։ Հա, ուզում եմ, բերեք ստորագրեմ պայմանագիրը։ Իմ Solar by Sky Solar Pro, Solar համակարգեր, տեղադրում եւ սպասարկում։ 818 925 25 26։ Հաճախ մեզ ասում են Ամերիկայում դենտալ ծառայությունները այնքան թանկ են, ավելի ձեռնտու է տոմս առնել գնալ Երևան, այնտեղ տեղադրել ատամները եւ վերադառնալ։ Դա միգուցե մինչև դենտալուքսը։ Հիմա մենք ձեզ հայտարարում ենք. զանգահարեք մեզ 818 418 5555 հեռախոսահամարով եւ այն գնով, ինչ գնով պետք է Հայաստանում սարքեիք ձեր ատամները, օդանավի տոմս գնեիք եւ այլն, այդ նույնը կանեք այստեղ, Գլենդելում, ձեր տանը կպած, ամենաարդիական ատամնաբուժական կենտրոնում, American Dental Corporation-ի հովանու ներքո։ Երկար սպասված մենահամերգ հոկտեմբերի 25-ին Արամ MP3 Agua Caliente-ի շքեղ ձայնային եւ լուսային նոր ձևավորումներով The Show համերգասրահում։ Միայն մեկ համերգ, հին ու նոր հիթեր դարձած երգեր։ Այցելեք հենց հիմա armticket.com տոմսերը գնելու եւ լավագույն տեղեր ամրագրելու համար։ Կամ զանգահարեք 323 580 0808 հեռախոսահամարով։ Հանդիպում ենք հոկտեմբերի 25-ին բոլորի կողմից սիրված Agua Caliente-ի The Show համերգասրահում։ Բացառիկ երեկո, սիրված երգեր ու բարձր տրամադրություն։
Բարև սրտից ոստիկան, քեզ որ մի օր չզանգեմ, օրես օր չի։ Որ ընկերուի ունենայի, քո ձեռքով կբաժանվեինք։ Դե նայի, որ ունենաս ձեն հանի։ Լավ, ինչ-որ բան է եղել։ Պետրոսյան ջան, այն օրը որ մեր տանն էիք, մի հատ ուրիշ Հակոբի հասցե էիք ասում։ Այդ հասցեն ինձ կտակ նորից։ 10:45 Ալամեդա բուլվար։ Բրբանկ։ Շատ լավ։ Լևանում ենք։ Ինչ ավետող։ Բռնվար։ Ձուչու տողիս նայի։ Այս ձվից ոնց հրաժարվեմ, հա։ Բասմիր քեզ ձու չի կարելի։ Չի կարելի, կյանքս։ Բժիշկը ասելա չի կարելի։ Բայց նենց էլ ախորժակով էիր ուտում, որ հետ չի կարելի, չի գիտես։ Այդ նույն բժիշկը ասեց, եթե հանկարծ մարդ ես, կնոջդ հետ բուրըն գիշեր ունենաս, կրքոտ, այդպես կրված լինեք, հաշտվեք, ման առավոտը անպայման ձուկ էր, ոչ թե կարելի, այլ պետք է։ Կրքոտ, հա։ Հա, դա մենակ կրքոտի դեպքում, այն թեթև-մեթևը կարաս չիրոզ միրոզ էլ ուտես կնա։ Հոպո, դու ինձ չես խաբում, չէ։ Չէ, կյանքս ես սուր-սուտնուր։ Ահա, կոլեգա, հա ոնց էր։ Հա, ես գնամ, թե չէ հաճախորդներս կնեղանան, կդառնան հաճախորդ, էլի։ Գնացի։ Հա, գնա։ Քեզ լավ օր։ Ալո, բարև ձեզ։ Գիտեք չէ, որ մի օր ձեզ չեմ զանգում, օրս օր չի։ Շատ իզուր, բայց ասա։ Գիտեք ինչ հարցով եմ զանգել։ Հիշում եք առաջին անգամ, որ եկել էիք մեր տուն, ինչ որ ուրիշ Հակոբ Սարգսյանի հասցեի մասին էիք խոսում, որ խնդրեմ այդ հասցեն կտաք։ Հարգելիս, դու ոստիկանություն ես զանգել, ոչ թե տեղեկատու բյուրո։ Ոչ մի հասցեել չկա։ Հա, բայց դուք էիք ասել։ Ուրեմն չեք տալիս, հա։ Բա մեր ընկերությունը տենց էր։ Ինչ ընկերություն։ Հա, այն որ ընդհանրապես չի եղել։ Ու չի էլ լինի։ Ձեր հասցեն ձեզ պահեք ու դրեք ձեր ծոցը քնեք։ Զզում եմ ձեզնից էլ, ձեր հասցեներից էլ ու ձեր օնդուր ձենից էլ։ Էս են Վարսավիրանոցի մաստը-փիչը չի։ Էս ինչ անում ստեղ։ Բա որ ասում էի պետքա գալ, տեղ չէիր հավատում։ Էս սիրային եռանկյունի չի, սա կրիմինալ բանդա է։ Իսկ իմ մերին։ Ինչ մերի այդ տղա։ Ով ասեց մերի, ինչ մերի։ Ուզում ասեմ, այդ երկու կանացից մեկի հետ, այդ մերի ես պետքա շատ մոտիկից ծանոթանամ, շատ մոտիկից, որ պարզեմ ամեն բան։ Ես կբացահայտեմ, եւ նրանց խորքը ես կգնամ։ Ես կբացահայտեմ ձեզ, հա։ Հանգստացի։ Ռոմանտիկայի գիր կընկար։ Հաշի գնացինք Չինաստան։ Անի։ Կոբիս, երբ ես գալիս։ Չգիտեմ, հլա աշխատում եմ հեսա։ Կարոտել եմ քեզ։ Ուզում եմ չարություն անենք։ Ես աշկիս լիբիդոտ իմ կրեդիտ սկորից բարձր է, հա։ Ուզում եմ դառնալ կատու ու մի լավ ճանգռել քեզ։ Դուրջ ես ասում։ Ասա այսօր ընկա գազանի բերան էլի։ Հա, Կոբիս, այն ծաղկավոր կուպարնիկդ կհագնես։ Ես դրանով եմ քեզ սիրում։ Իսկ ես առանց դրա կյանքս։ Դե շուտ արա Կոբի, ես հենց հիմա գնում եմ տուն։ Գալիս եմ, թող այս մարդկանց ուտելիքը տամ կամ։ Ախր ինձ էլ ճիշտ հասկացեք։ Ինձ նրա հասցեն ա պետք։ Ես նրա քույրն եմ ու սիրտս ցավում է։ Սրտաբան կանչեմ։ Սրտաբան։ Հա, կանչեք։ Եթե սրտաբանը հասցեն կտրամադրի, ուրեմն կանչեք։ Ես չեմ հասկանում, ինձանից ինչ եք ուզում։ Ախր սիրելիս, ինչ կա չհասկանալու։ Ես նրա հասցեն եմ ուզում, հասցեն, որ այստեղ թողել է։ Ես գիտեմ, նրա հետ դեպք է պատահել ու նրան բերել են ձեր հիվանդանոց, որից հետո նա գնացել է անհայտ ուղությամբ։ Գլխին հարված ստացած տղամարդ էր ու անունը Հակոբ։ Հա, ինչ որ նման բան հիշեցի։ Այդ շորաջ կենթանին ձեր եղբայրն էր։ Ինչ շորաջ կենթանի։ Իմ Հակոբը բարոյականության մարմնացում է։ Գիտեք ինչ կա։ Ներողություն եմ խնդրում անկեղծությանս համար, բայց ձեր եղբայրը աչքերը իմ կրծքերից չէր կտրում, ոնց որ կյանքում կին տեսած չլիներ։ Excuse me, տեսելա ու տեղը տեղին էլ տեսելա։ Լավ էլ տեղեկացված քույր եք երևում։ Դուք մի անհանգստացեք, ես նրան փայփայել եմ, սեղմել եմ կրծքից, որ նա իրեն փափուկ ու տաքուկ զգա, այնպես որ կարող եք հանգիստ լինել եւ գնալ։ Եթե դուք հիմա ինձ այդ հասցեն տաք, ես էլ շուտ կգնամ ու շատ հանգիստ կլինեմ։
Հա, ու մեկ էլ։ Սենց մի հագնվեք։ Ախր բուժքույր եք, ոնց չեք հասկանում, որ սա տղամարդկանց առողջությանը վնաս է։ Չես կարա ասես։ Դարնիկ։ Բարև։ Կարա։ Ձեր LA Lobster-ը։ Շնորհակալություն։ Այ բոս ջան, բանից պարզվում է, հենց այդ Հակոբիկն է մաֆիայի պարագլուխը, ոնց որ մեր Դոն Կարլեոնեն, էլի։ Հələ մի րոպե, այդ պարագլխի մեջ երկու հատ էլ կին կան։ Մեկը գրող այնչ գրողուց հավա չգիտեմ, այն մյուսն էլ ոնց որ Վարշավիր է, բայց պարագլխի ղեկավարը ծերանոցի տնօրենն է։ Չէ, այտիկո ջան, ինչ ծերանոցի տնօրեն, բոս ջան, Հակոբիկն է։ Այն Մարինան էլ դրանց խոսք տանող բերողն է, էլի։ Բայց այդ Մարինայի անունը մի տուրին մոտ, ես դրանից զզվում եմ։ Ինք իրան սրբի տեղադրել, բայց լավ էլ տափուկն է։ Այն օրը բայց ես ինչի դրան ատել չչախեցի։ Կարող է որ սխալ բան ասեցի, հա։ Ես քեզնից երախտապարտ եմ։ Բայց ես ինչքան երախտապարտ եմ, քեզ բոսս, ներսս լրիվ բլբլթում է։ Դե լավ, որ ներսդ բլբլթում է, գնացեք, կպեք ծերանոց օպերացիային։ Գնում ենք, անցնենք ծերանոցի գործին, գնում։ Այս ինչ է, Անուշ։ Ես ինչ ես սենց սիրունաց է զուգվեզ արդարվե, չլի սիրածիտ է սպասում։ Հա, կյանքս, բայց արդեն եկել է։ Ես սովորը։ Ինչ ես անում։ Մի նկար ինչ ես նկարում, թող։ Պետք է մի հատ էլ ուզած թե չուզած այդ Արմինեին տեսնեմ։ Ոնց որ ավելի շատ ուզած, հա, Գրիգորյան։ Չուզած ասում եմ, որովհետև առաջին հանդիպումը գործնական չեղավ, էլի։ Ավելի շուտ եղավ կին տղամարդ փոխադարձ վիրավորանքների հանդիպում։ Տվել եք իրար։ Ճակատամարտ ա եղել։ Լսի Պետրոսյան, ճակատամարտի մեջ տրամաբանություն կա։ Իսկ կնոջ լոգիկայում չկա։ Բամետները դնեիր։ Հակարված չտվեցիր։ Ինչ ասես ասեցի։ Ասեցի լսեք, դուք ցուցամոլ եք, դուք շոպինգամոլ եք։ Դուք ընտանիքը քանդող ու ամենակարևորը նախանց։ Այ Գրիգորյան։ Անի աղջիկ, մենակ չասես դու սրա հետ կապ ունես։ Ես ինչ կապ ունեմ, հուսով եմ դու կապ չունես։ Բայց ես նոր եկա, ինչ էր մեր տունը, հա։ Ինչ իմանամ, կարող է դուռը բացեմ, թողեմ մտելա։ Այ ես քո։ Դու տեսա դրան այդ կադրի մուրացկանին, տեսա ոնց է նկարում։ Տեսա ոնց չտեսա, մարդ չի ուզում նկարվի, եկել այլից զորով նկարում է։ Դու չէիր ուզում։ Ոստ է։ Էդ ով էր անում, ես։ Դե ասի արդեն նկարում է, գոնե սիրուն դուրս գայ։ Որ դրան բռնել եմ, ոտ է տեսախցիկից պոկելու եմ։ Հա, ճիշտ կանես կյանքս։ Երկար սպասված մենահամերգ հոկտեմբերի 25-ին Արամ MP3 Agua Caliente-ի շքեղ ձայնային եւ լուսային նոր ձևավորումներով The Show համերգասրահում։ Միայն մեկ համերգ, հին ու նոր հիթեր դարձած երգեր։ Այցելեք հենց հիմա armticket.com տոմսերը գնելու եւ լավագույն տեղեր ամրագրելու համար։ Կամ զանգահարեք 323 580 0808 հեռախոսահամարով։ Հանդիպում ենք հոկտեմբերի 25-ին բոլորի կողմից սիրված Agua Caliente-ի The Show համերգասրահում։ Բացառիկ երեկո, սիրված երգեր ու բարձր տրամադրություն։
Դուք դժել եք վարորդի, ուղևորի կամ հետիոտնի կարգավիճակով։ Ձեզ անհրաժեշտ է բուժօգնություն, բայց չգիտեք ում դիմել։ Ապահովագրական ընկերությունը փորձում է նվազեցնել ձեր փոխհատուցումը։ Մենք այստեղ ենք պաշտպանելու ձեր իրավունքները։ Բարի գալուս մեր մանկապարտեզ։ Այստեղ յուրաքանչյուր փոքրիկ ստանում է սեր, հոգատարություն եւ գիտելիքներ։ Մեր փորձառու դաստիարակները ստեղծում են ապահով միջավայր, որտեղ երեխաները խաղալով սովորում են, զարգացնում երևակայությունը։ Մեր մանկապարտեզը ապահովում է անվտանգ տարածք, առողջ սնունդ եւ անհատական ուշադրություն յուրաքանչյուր փոքրիկին։ Մենք դառնում ենք այն տեղը, որտեղ երեխաները երջանիկ են, իսկ ծնողները հանգիստ։ Jazz Marketing Services։ Մենք օգնում ենք բժշկական եւ գեղեցկության ոլորտի մասնագետներին հայլել թվային ռազմավարությունների, սոցիալական մեդիայի, գովազդի, CEO-ի եւ տպագիր նյութերի միջոցով։ Մեր ռազմավարությունները բերում են նոր հաճախորդներ, ստեղծում հավատարմություն եւ մեծացնում ձեր համբավը։ Այցելեք jazzmarketingservices.com այսօր, գրանցվեք եւ ստացեք անվճար խորհրդատվություն։ Jazz Marketing Services։ Այնտեղ, որտեղ առողջությունը հանդիպում է գեղեցկությանը։ Վաղուց հայտնի դարձած մամս լավաշը արդեն ունի նոր հասցե Գլենդելում։ Ճաշակեք ամենանուրբ լավաշները խրթխրթան սև հացը անմիջապես ջեռոցից։ Մեզ մոտ կգտնեք ամեն ինչ՝ վրացական թոնրի հացից, կիսաֆաբրիկատներից մինչև ավանդական փախլավա։ Համեցեք Գերիս Mom's Bakery։ iVoyage-ը ձեր վստահելի գործընկերն է ավիատոմսերի ձեռքբերման եւ անմոռանալի հանգիստ կազմակերպելու գործում։ iVoyage-ի հետ դուք ստանում եք լավագույն գները, արագ սպասարկում եւ հարմարավետություն ձեր բոլոր ճանապարհորդությունների համար։ iVoyage, ձեր տոմսը դեպի աշխարհ։ Լավաշ, բարբիքյու, համ եւ որակ։ Եվ ավելի քան 20 տարվա փորձառությամբ օգնում է մարդկանց, ովքեր ունեն լսողական խնդիրներ։ Լավ լսողություն նշանակում է ամուր կապ աշխարհի եւ մերձավորների հետ։ Enhance Audiology կլինիկան գործում է 2 քաղաքներում՝ Գլենդելում եւ Փասադինայում։ Այստեղ ընդունվում են մեդիկալ, մեդիկեյր եւ մյուս բոլոր առողջական ապահովագրությունները։ Ինչու է կարծում այսօր ճաղատ քաչալ լինելը լավ է, եթե մեկ օրում կարող եք ունենալ ձեր իսկ հարազատ մազերը, նորից երիտասարդ տեսք, ներկայանալի արտաքին։ Գլենդելում բացվել է մազերի վերականգնման ամենաժամանակակից եւ եզակի կենտրոն, որտեղ բերվել է մազեր վերականգնող AI ռոբոտ, այո, գերճշգրիտ ռոբոտ, որը նախ նկարում է ձեր գլուխը, ապա վերականգնում է ձեր երիտասարդ տարիքի մազերի տեսքը, ու հետո առանց ցավի, ճշգրիտ, հատիկ ու արագ տեղադրում է ձեր իսկ մազերը, առատ առողջ տեսքով։ Այս ամենը մեկ օրում, բայց ամբողջ կյանքի համար։ Այ մարդ ամբողջ կյանքը դեռ առջևում է։ Ժամանակն է ունենալ գեղեցիկ ու առատ մազեր։ Զանգեք, ամրագրեք ձեր օրը։ 818 418 1111 Cool Looks, մազերի վերականգնման 22-րդ դարի կենտրոն։ Ասма ամեն օր նույն նասկիներով ես։ Լկտի սուտ։ Հոգեկան զառացակ։ Մայր Պետրոսյան ջան, էսեմ իմ նասկիները։ Երեկել ես է։ Լավ մի խոսքով։ Ինչ որ պետք էր ասեցի, որտեղ որ պետք էր, դրեցի։ Ասեցի տո ընկերու ամուսին փախցանողներ, տո սելֆիի գերիներ։ Ասել է։ Բա ինքը չասեց, որ ձեր համար առաջնահերթը աղբեջներն են, ընկերներն են, հետո անուշ աղբեջներն են, հետո նոր մենք ենք։ Պետրոսյան ջան, դու իսկական ոստիկան ես։ Մավադեց։ Առաջի բաժին է։ Դե լավ է շատ մի ոգևորվի։ Տրամադրություն չունեի, ուղղակի
գովեցի։ Լավ, անցած ելնի Գրիգորյան։ Ես պահանել, այն Արմինեի պահանել։ Արի հասկանանք, այդ Սարգսյանը ով է։ Ինձ մի հատ հասցեա տվե։ 1045 Ալամեդա բուլվար Բրբանկ։ Ինձ էլ 518 East Valencia Բրբանկ։ Փաստորեն Սարգսյանը 2 կին ունի։ Այսինքն երկենցաղ է, էլի։ Մենակ մի բան չեմ հասկանում։ Ինչ կապ ունի այդ Սարգսյանը չինացիների փողերի հետ, հա? Հիշում ես Պետրոսյանեն օրը, որ են երկու ագենտները ստուդիա էին եկել էին հենց այդ Հակոբի հետևից, էլի։ Այդ Հակոբն են մի անդրե հերոսի տեղ, մի ճարտար լեզու, մի զլկվե, զարդարվե, սկացին է, էլի։ Ինքն է։ Բացարա մի հատ յութուբը այդ հաղորդումը մի հատ էլ նայեք։ Ստանը մի հատ սիրուն տեղ չկա կանգնեմ ու նկարվեմ, կամ գոնե մեկը հետը սթորի անեմ։ Նենա, սթորի կա, կարս հետը սթորի անես։ Հեշտի ծաղալու չեր աղբերես։ Մի խնդա։ Ու այդ նկարվելուց ու նկարողներից էլ միջև տաքսուզնակս կուշտ են։ Ինչ ա եղել եղբայր, ես ինչ վիճակա, դարձյալ խեղդվում ես վշտի ծովում։ Ես չէ, բայց դրան որ բռնել եմ հաստատ խեղդելու եմ։ Այդ Լուսինեը ինչա, լրագրողա, բլոգերա։ Ժուժու կարողա դու դրան ֆալո ես անում։ Եկավ, ինձ ու անի թաքում տարբեր դիրքերով նկարեց ու փախավ։ Հիմա էլ ուզում է հրապարակի։ Հա բայց ինչ ես դժգոհում։ Հիմա ամբողջ աշխարհը քո մասին կիմանա, հայտնի մարդ կդառնաս։ Ժուժոնա ջան, ի տարբերություն քեզ ես չեմ ուզում հայտնի մարդ դառնամ, չեմ ուզում այդ ձեր շոու բիզնեսը գակսվի երեսիս։ Ես իմ համար հանգիստ ապրում էի։ Հիմա մի խոսքով խնդրում եմ օգնեք դրան գտնենք, որ չհրապարակի։ Կարանք անենք։ Լսի, ասում ես սիրուն դիրքերով ես նկարվել։ Ճոպ, ես էլ եմ ուզում քո այդ տենց նկարներ ունենամ։ Մի հատ լգնա հավի, հակնվի, ես ինչ վիճակա։ Չէ, եղբայր, ինչպես ժամանակին ասել են Տիտանիկի յուրաքանչյուր ուղևորին, անիմաստ է, վերջը տեկել է։ Բրավո աղբերս, շատ լավ մխիթարող ես ճոպ։ Սալատ չես ուզում։ Մամսի սալատն է։ Նարի Պետրոսյան, արի մի հատ էլ չուշտենք էլի, մի հատ էլ վրայով անցնենք էլի։ Ուրեմն ի սկզբանե երկու տարբեր կանանցից, տարբեր հասցեներից ստացել ենք միևնույն այս Հակոբ Սարգսյանի անհետացման մասին ահազանգ։ Ճիշտ է, ճիշտ։ Ստացվում է այս Հակոբ Սարգսյանը գործի կյանքով ապրում։ Այսինքն, բարա էլի երկենցաղ։ Այո, կա այդպիսի մի բան։ Ու փաստորեն, այդ երկտեղանոցը նաև տաքսիստ է։ Չմոռանանք նշենք, որ նաև առաքիչ է։ Ու աշխատում է այն հիմնարկի համար, որի միջոցով չինացիները փող են ուղարկում։ Ու փողերը գորել են։ Այդ երկու Ջեյմս Բոնդն էլ հենց այդտեղ էին ստուդիայում, որտեղ այդ գլուխգովան տաքսիստներ։ Կոպիտ ասած, խնամիները եկել էին հարսի հետևից։ Ու այդ սինիների փոխարեն ենթադրյալ զենքերն էին պարացնում, չէ։ Լավ։ Նատուր, քեզ հետ խոսում է սենսացիաների կնքամայրը, նույն ինքը ես։ Պատկերացնում ես մյուսս տարախմբագրություն այնքան հավանեցին, որ մի անգամից վերցրեցին, փողնել դրեցին գրպանս։ 15 րոպեից էլ հրատարակելու, հետո էլ կդնեմ բլոգիս մեջ։ Կյանքս շնչիցդ զգում եմ, որ ուրախ ես, բայց որ մեկ-մեկ խոսես, կզգամ, որ ավելի ուրախ ես։ Հետո գիտես, ես զգում եմ, որ Պետրոսյանը ինչ-որ բան է թաքցնում, ու այդ լինելու է իմ հաջորդ սենսացիան։ Ալո։ Նատուլ։ Տեսնես վաղուց էր անջատել։ Համեցեք։ Ինձ նոր խոհանոց է պետք, բայց ոչ սովորական։ Ես ուզում եմ, որ իմ բարձրակրունկներով ներս մտնեմ, իմ գրացիայով, հմայքով, կաբինետի դռները սապահարեն, ասեն welcome Isabella Astor, welcome baby։ Հնարավոր է։ Հնարավոր է, բայց պարզապես մեզ միշտ պատվիրում են անձայն դռներ, բայց եթե ցանկանում եք այդպիսի ծափահարություններով դռներ, քննիք չկա, ամեն փակելուց, բացվելուց ձայները անպայման կլինեն։ Հայելապատ, հնարավոր է։
Որովհետև ես ուզում եմ այ մտնեմ ու զգամ հայելիների ներկայությունը։ Ոնց ֆոտոշուտի մտնեմ, էլի, այ раз, два, պրոֆիլ, անֆաս, տխուր, ժպիտով, ամեն ձև, ոչ թե կարտոֆիլ մաքրելու ինչ որ տրամադրությամբ հնարավոր է։ Այո, ես տոր մտքովս մի բան անցավ, կարող ենք շատ հետաքրքիր ակումբային լույսեր տեղադրել հայելիներով եւ մնացած իր աքսեսուարներով, որպեսզի դուք գաք այս սենյակ եւ ձեզ գաք ինչպես զուգը ջրում։ Հրաշալի է, դուք ինձ դուր եք գալիս։ Սառնարանի հարցը։ Այդ ինչ եք ասում Սառնարանի քավերը դռների։ Այո, ուզում եմ Սառնարանը չերևա, ընդհանրապես չերևա, որ որևէ մեկը չմտածի, որ սա Սառնարան է։ Ուզում եմ որ դուռը բացեմ, լույսը թարթի, հստակ դուռը բացեմ, երգի, ասենք ով, Շերը։ I don't believe, սա ինչ ստրամուն։ Island։ Այ Island-ը ուզում եմ շքեղագույն լինի, որովհետև այստեղ պիտի միայն Gucci պայուսակ դրվի։ Եվ ուրիշ ոչինչ։ Բայց եթե Gucci պայուսակը դնեք Island-ի վրա, իսկ ուտելիքները կամ մնացած սպասքը որտեղ եք դնելու։ Թող չուտեն, այդ քեզ բան, իմ տղան պիտի նիհարի։ Իմ տղան պիտի դառնա մոդել։ Եվ ընդհանրապես, ես կարծում եմ, որ խոհանոցը պիտի լինի արտ մոդեռն դիզայնի թանգարան։ Ոչ թե բորշի գործարան։ Ձեր անունն ինչ է։ Արծուշ։ Արծուշու։ Գնանք ննջարան։ Ինչպես թե ննջարան։ Ինձ ննջարանի կահույքել է հարկավոր։ Գնացիք։ Գնացինք։ Աննախադեպ, երկար սպասված, մեծ ու շքեղ մենահամերգ, միակ ու անկրկնելի Թաթա Սիմոնյան։ Լավագույն հիթերը, սիրված հին ու նոր երգերը, Կարեն Սևակ բենդի ուղեկցությամբ դեկտեմբերի 20-ին, երեկոյան 6:30, Ակվա Կալիենտեի շքեղ The Show համերգասրահում։ Բաց չթողնեք այս առիթը։ Լավագույն տեղերը ամրագրեք հիմա armticket.com կայքում կամ պարզապես զանգահարելով 323 580 0808։ Երկար սպասված մեծ մենահամերգ Թաթա Սիմոնյան։ ԱՄՆ-ից Հայաստան եւ Հայաստանից ԱՄՆ օդային եւ ծովային բեռնափոխադրում, փոխադրման ճշգրիտ ժամկետներ, մատչելի արժեքներ, անվտանգ փոխադրում։ Ship to Arm։ Այս բարոսին օցի ձուել ուզես կճարեն կտան։ Չէ, հա։ Ինձ օթանավի թևի տակի կաթիլներից կտակ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ձերը որ օթանավներ։ Boeing 747-ը, stick shift-ը։ Երեքական կաթիլ թռիչքից առաջ եւ հետո։ Դե ես թռա։ Ոելի։ Լավաշ, բարբիքյու, համ եւ որակ։ Թարմ հատապտուղներ առանց ավելորդ հոգսի։ Մենք կբերենք ամենաթարմ հատապտուղները ուղիղ ձեր տուն, առանց delivery charge-ի։ Classic Box, շաբաթական $26, Premium Box, շաբաթական $35, Family Box, շաբաթական $45։ Եվ ասեմ, որ կարող եք նաև կազմակերպել ձեր սեփական box-ը, ընտրելով միայն այն, ինչ սիրում եք։ Dringo Produce։ Երրորդ մասի ղարս, Երևանի շունչը Գլենդելում,
մենք կատարում ենք նաև առաքում։ M&M Modern House կառուցեք կամ վերանորոգեք ձեր տունը մեզ հետ միասին։ Աննախադեպ, երկար սպասված, մեծ ու շքեղ մենահամերգ, միակ ու անկրկնելի Թաթա Սիմոնյան։ Լավագույն հիթերը, սիրված հին ու նոր երգերը, Կարեն Սևակ բենդի ուղեկցությամբ դեկտեմբերի 20-ին, երեկոյան 6:30, Ակվա Կալիենտեի շքեղ The Show համերգասրահում։ Բաց չթողնեք այս առիթը։ Լավագույն տեղերը ամրագրեք հիմա armticket.com կայքում կամ պարզապես զանգահարելով 323 580 0808։ Երկար սպասված մեծ մենահամերգ Թաթա Սիմոնյան։ Լավնստին մի հատ կասես, թե ինչից ես եզրակացրել, որ բանը թաքցնում, բացի իր կնիկներից։ Մարմնի լեզվից, այ։ Գնում ես։ Մատը տարավ, քիթը կորեց։ Էլ նշանակում է, որ սուտ է խոսում։ Թրենդային լեզվով ասած, լկտի սուտ։ Մեր ժամանակներում հիշում եմ, եթե մարդու քիթը կոր էր գալիս, կամ ծեծեր ուտելու, կամ տունը հյուր էր գալու, կամ էլ որ ուզում է փրշտա։ Գրիգորյան, վատ չէր լինի, որ ժամանակակից հոգեբանական թրենդեր իմանայիր։ Այսինքն ձեր երկրորդ բաժին նոր հոգեբանություն նոր։ Բա չէ, ձեր բաժինը, դոկտոր ջան, գիտեմ, քիթ կոկորտի դեսերտացիա ես գրում։ Այ, խոսում է, ու ձեռքը տանում է վզին։ Ինչ է նշանակում։ Այսինքն սենյակում օդը չի երիքում, սուտ է խոսում, սենյակը մի տեսակ դառնում է հարաբական անապատ։ Դա նշանակում է մեր ժամանակներում, որ շոկ է։ Ինչ պետք է անես, տիբեկանես պատուանը բացես։ Այն մեր ժամանակների Շերլոք Հոլմսի պատետ։ Դեպ ասեմ, ես գնալու եմ Մերի մոտ։ Որոշակի հարցեր ունեմ նրան տալու։ Խոսելուց արդեն ուշադիր կլինեմ, թե մարմնի որ մասերն է քորում, որ կամ քեզ ներկայացնեմ, ակադեմիկ ջան։ Հայ, սուտ է խոսում, էլի սուտ է խոսում։ Քիթդ կորի։ Շնորհակալություն, անուշքի։ Արածս։ Ամերի գաթա հաց լավաշ։ Լավ։ Ուրսարի ստեղ եմ։ Ճովի։ Պապո։ Ոսպետ ես գնացի շարից փորձանքից ու մերից հեռու։ Всё։ Կյանքս։ Հաճ։ Այս մարմինը։ Պապա։ Հա ջան։ Կյանքս։ Ինչ ա եղել։ Որտեղ։ Դե նայեցիր այդ թերթին ու սփռտնեցիր։ Վատ բան ա գրած։ Հա, չէ, բանը։
Այն Մոնակոյի թագուին որ կա է։ Հա։ Երեխա է ունենալու։ Հա ինչ։ Հոբո դու չգիտես որ բոլոր կանայք էլ երեխա են ունենում ու նաև թագուհի կանայք։ Չէ, գիտեմ։ Հետաքրքիր գիտես որն է։ Որ սաղ աշխարհը գիտի, թերթերի մեջ գրել են, բայց ինքը չգիտի։ Հասա թագուհի մարդ ես, դրա եղած ինչա չգիտես։ Հոբո ինչ է հետդ կատարում, լրիվ գժվել ես, դուր այստեղ էլ ես։ Դուր ինձ ասում։ Ես իմ թերթն ինչ ես։ Հոբո երեխա ես, ինչ ես անում։ Դուր ինձ էլ թերթ։ Մոտենաս ասի կվառեմ։ Թերթ ինձ, չվառես ինչ ես անում։ Կվառեմ։ Հոբո, երեխա ես։ Ես ինչ հոտ է։ Ես ոչ մի հոտ չեմ առնում։ Այ քո այդ թերթը չտալուց վատ հոտ եմ առնում։ Դուր այստեղ թերթը։ Դուր